տես ավտոն։ Նայնացա գափը քաշկային։ Գափը չտեղ դրիմանա գափը կա։ Ամո գրել ես այդ ուտելու տեղը, օքեյ։ Ձեզ հետ կուտեն ու։ Արա, այդ կանգարում այդքան մարդ, միակ էս այդքան մարդ, այո։ Նա սրան ո՞րց են գալի իշտ որտեղ աստիճ։ Արա, չէ, հա, գործ են արել։ Աշխատում են էլ։ Ա, ի՞նչով ապեր։ Որո տանգը, հերոյի տանգը։ ՏՏ-ա ու խիշ լավն է։ Կարել է ՏՏ-ը մարդը, թե 34-ը, по-моему։ Да, нет, 27 написано. Это 27. О, какой красивый. Красивый. Иглеса, церковь, да? Красивый церковь. Показатель. Ну, столбы тоже, да, красивые. Смотрите, это столбы красивые, да? Ач, ач, Спартак. Ну, как эта машина вселяется? Это как-то красная сюда, минус. Чем гора? Это минус, да? А, там тоже есть минус, это понятно. Все дороги едет минус. Авчик, ты на черпать? Ах, как красиво, а как уютно сделано. Такие вещи. Уютные, вкусненькие, домашние, там горячие. Хостел. Большой город, я думаю. Егрорт Хамарна, Ерель Мяд, Мекка, Иркус, Накер Сюэнэ. Хи, это троллейбуска Лужка Лакимасина, Хоска. Экология пес чистый. Չարը հիմա փորձել ենք իրար, չեն գտնում ճանապարհը, բաժանեցինք իրարից, կարևոր չի պատճառը, հիմա փորձել ենք իրար, չեն գտնում ճանապարհը, բացից դու չես գալիս, միշտ անունդ եմ տալիս, գիտեմ նրանց չեմ ես, ներիս Говорит, у вас 10 евро номера стоят. Я говорю, вы что, шутите? Что,
Այսինքն 10-ը կամ 100-ը ի՞նչ տարբեր։ Ասմա առնում ես կպցնում քշում ես ասմա մի դաշնի պրավերից անինաստայա չի։ Ահա սայդի գոլյա Վասյա։ Նե Վասյա, նի Վասյա գոլյա, կապիտան գոլյա։ Այ գոլյա, բանտա գոլյա, դա իս գոլյա գոլյա։ Գալիս ես։ Գոլյա։ Գոլյա կացի մածո դա։ Ասորեն լիքը միլիցիա կա ճամփին հիմա։ Դարտնեցին ապանի։ Դարտն է, դանգիշերով եկան, չտեսանք, են քո ասած մարդիկ էին էլի։ Իմ որով որտեղ ուզում կային նստեն։ Խաբել եմ։ Դե Ռուսաստան ջան։ Ուրեմն դու Դարտն ջան։ Վիտեբսկում ենք մենք, Վիտեբսկ։ Շապոթը չունես։ Ասի քարծրին կամ մոտը գրկի ախպեր։ Ցանը չունի քարծր ախտը։ Ասաց Հայաստանը լե լուգոյցեն էլ հա չարծրես, դե տեսավ ու քան։ Չեն արշեն, ոնց է, բայց կարող է մեկը ուզենա ճշտի հետ։ Էդ էլ դրա մասնագետն էլ նի էլի։ Լա, կարող։ Իսկ հիմա իրան կարան սկանանեն ու դու տենան որտե՞ղ էս վճարը, որտե՞ղ չես վճարը։ Մի որ մի քանի անգամ ծնգացել է, չեն կարա բան ասեն, բայց եթե տենան բավջի չի ծնգացի, խնդիր կարա։ Ոմեն քաղաքը շատ հաճելի է, լավ տեղ է Բելարուսը, բրավո։ Ուրիշ կոմենտներ։ Ես նորից գտան Բելարուս։ Ես նորից Սպանիա։ Սպանիան ո՞նց է։ Մինես, գիտանք մինես։ Ասենք աստենք պսկով ենել չեղավ էլի, հիմա տնան կարող է թան կլայպեդա։
Ավելի քաչկերով աղջիկ ապրում եմ վերևի փողոցում ու հանդիպում եմ ամեն օր ես նրան ամեն օր նորից սիրահարվում Մի գեղեցիկ քաչկերով աղջիկ ապրում եմ վերևի փողոցում Չեմ ճանաչում ու չգիտեմ թե ով է ուրանում սարի ծաղիկ է Իրանց բիսետք են ադարը, ու իրանց բուսի չեն սպասում, որը ծխմ էին, ուրմ էին, Գնամատ պտտվի դեմո վարի Հես ա լենինը
Ala, еще есть памятник Ленина. Որդեր է կապեր, ասեք տենամ։ Շատ հեռու չեքան, գելից տեղ։ Եթե որ մենք Գոմել քաղաքում, պապայի ծառայած տեղն է Գոմելը։
աշխարում եմ իմ ընդունիս բեմուրվատիս մուրվատյունի բրոշները նավատունի իսխան ուշականի նմանի բրոշները Let's